Գտնվում ենք Նուբարաշենի աղբավայրում, այստեղ աղբը կուտակվում է անցած դարի 60-ականներից, վերջապես 2015 թվականին քաղաքապետարանը և կառավարությունը որոշեցին, որ աղբի հարցը պետք է կարգավորվի և 2015 թվականին կատարվեց քայլ ստեղծելու նոր սանիտարական աղբավայր։ Նոր սանիտարական աղբավայրը կառուցվելու է մոտավորապես 29 հեկտարի վրա և ունենալու է մոտավորապես 30 տարվա կյանք։ Ընդ որում այդ աղբավայրը կառուցելու համար եվրոպական բանկերի հետ համագործակցությամբ և Եվրոմիության կառույցների հետ համագործակցությամբ Հայաստանին տրվելու է մոտավորապես 25 միլիոն եվրո գումար, որից 16 միլիոնը լինելու է վարկի տեսքով։ Սանիտարական աղբը, որ պետք է նախատեսվում է կառուցել, կառուցվելու է ներքևի հատվածում հողերի վրա, որոնք որ անտառային հողեր են, այսինքն գտնվում են Հայ անտառի ղեկավարության տակ և որպեսզի այդ հողերը օգտագործեն, անհրաժեշտ է լինելու փոխհատուցում վճարել։ Չնայած որ կառավարության որոշմամբ կարող են այդ հողերը նաև տրվել անվճար։ Սակայն իր խնդիրը նրանում է կայանում, որ ինքը փաստորեն և կառուցվելու է վարկերով և լինելու է ժամանակավոր, այսինքն 30 տարի հետո նորից խնդիր է լինելու նոր աղբավայրի և հավանաբար լրացուցիչ նոր 30 հեկտարի։ Այս ժամանակավորությունը հենց այդ մեծագույն խնդիրն է և խնդիրը նաև նրանում է կայանում, որ Եվրոմիության ամենակարևոր չափանիշներից մեկը աղբավայրերի համար, որը որ վերամշակումն է, աղբի սորտավորում և վերամշակում փաստորեն չի լինելու։ Հանրության ակտիվ սեգմենտի պահանջը դա է, որ աղբավայրը լինի ավելի կայուն, այսինքն իր մեջ պարունակի նաև սորտավորման և վերամշակման բաղադրիչը։ Ինչպես նշեցի, փաստորեն նոր աղբավայրը անտառային հողերի վրա է լինելու, իսկ այդ հողերը պետք է շատ կարևոր է նշել, որ 2006-ից 2008 թվականներին աշխատանքներ են տարվել, որ այդ հողերի տակով կառուցեն կամ վերանորոգեն ոռոգման ջրագծեր, այսինքն բավական գումար ծախսվել է։ Անտառների վերականգնման և զարգացման հիմնադրամի տրամադրած գումարներով իրականում 2006-ից 8 թվականներին այստեղ բավականին չափ աշխատանքներ են տարել, ինչպես կտեսնեք, ջրագծեր են քաշել, ցանկապատել են, որպեսզի նաև ծառեր տնկեն ու իրականում տնկացել հատվածը հեռվում կերևա, պարզապես միայն 15%-ն է հաջողել, ուրեմն ըստ նախագծում գրած թվերի, այսինքն անտառ չկա, այլ ուղղակի ծառերի այդքան տոկոսն է հաջողել, բայց խնդիրը ինչումն է, որ փաստորեն այդքան գումար է ծախսվել, կառավարման խնդիրն է, որ այդքան գումար է ծախսվել, այսքան ջրագծեր, այսքան ոռոգում և այդքան ծառեր ու փաստորեն այդ ամեն ինչը հիմա փաստորեն կարելի ասել ջուրը պետք է գցեն, այստեղ լրիվ այդ հողաշերտը մաքրելով և այդ աղբավայրի համար նախապատրաստելով, իսկ տարածքն էլ ինչպես տեսնում եք բավականին մեծ է, բայց այնուամենայնիվ հաշվարկված է 30 տարվա համար, այսինքն 30 տարի հետո նորից, եթե չլինի վերամշակման կարևոր բաղադրիչ, որը որ կարող է քչացնել աղբի քանակը, փաստորեն ու երկարացնել գոնե աղբավայրի կյանքը, փաստորեն 30 տարի հետո նորից աղբավայր ստեղծելու խնդրի առաջ են կանգնելու։ Այսինքն ստացվում է ինչ, մենք հիմա ուրեմն որ այս տարածքը ամբողջովին տեսանք, Սոֆիա ջան, այս ժամանակին կառավարությունը քաղաքապետարանի մյուսների միասին ծրագիր է կազմել, տրամադրել է անտառային տարածք ստեղծելու համար, ծախսվել են ինչ-որ X գումարներ, որի մասին այս պահին մենք տեղեկություն չունենք, ու հայտնի չի նաև ինչ գումարներ են ծախսվել եւ ինչքան, եւ փաստորեն հիմա այս ամբողջ այս մոտավորապես 30 հեկտար տարածքը պետք է դառնա աղբավայր։ Աղբավայրի տակ ինչ առաջարկ ունենք։ Առաջարկը նաև որ 25 միլիոն
եվրոգումարի մեջ ի վերջո մտցնեն նաև աղբի սորտավորման եւ վերամշակման բաղադրիչը, քանի որ մենք մի քիչ ուսումնասիրեցինք նաև մեր հարևան երկրների Վրաստան, նաև Բելարուս, Մոլդովա օրինակը եւ այնտեղ նույնպես նոր այսպիսի ծրագրեր են եղել եւ ի տարբերություն մեր ուրեմն դեպքի այնտեղ ծրագրերում ներառվել են նաև սորտավորման եւ վերամշակման բաղադրիչները, ընդ որում գումարն էլ օրինակ Մոլդովայի 25 միլիոնի եվրոյի կարգեր, այսինքն շատ 26 տարբերությունը շատ չի։ Այնպես որ մեր նաև են մարդիկ, ովքեր բացնամակ էին գրել նաև բնապահպանական մյուս կազմակերպությունների եւ պահանջը դա է, որ սորտավորման եւ վերամշակման բաղադրիչը լինի, չնայած պետք է այստեղ մի բան նշեմ, որ Հայաստանում արդեն իսկ կա վերամշակող ընկերություններ, տեսակավորման բաղադրիչը մտցնել, իսկ տեսակավորված աղբը տրամադրել միգուցե հենց այդ վերամշակող ընկերություններին, այսինքն որոշակի համագործակցություն ստեղծել դրանց հետ։ Երկրորդ հարցը, արդյոք ճիշտ է այս ամեն ինչը լցնել ջուրի եւ աղբավայրը հենց այս տարածքում ստեղծել, նաեւ նշենք, որ այն մյուս եզրից անցնում է Գառնի Երևան ջրագիծը, որտեղից կան բազմաթիվ արտահոսքեր ջրի եւ այդ ջրերը հոսում են էլի այս տարածք, որը որ նորից աղբավայրի համար խնդիրներ կառաջացնի, պլյուս այսքան աշխատանքը եւ գումարները փաստորեն մենք ջուրն ենք լցնելու նաեւ։ Արդյոք հնարավոր չի կամ տարբերակ չկա այլ տարածք ընտրել այս աղբավայրի համար, եթե դա այդ եղանակով է արվելու, նույնիսկ եթե։ Ինձ թվում է այդ հենց ռետորական հարցեր պատասխանի Այսինքն այդ կառավարման հարցը, որը որ ես ասենք չեմ կարող ասել, այս մյուս տարածքում արեք կամ այն, համենայնդեպս կարող եմ ասել, որ իրանք ինչով են առաջնորդվել, որ այստեղ հանքային որևէ ռեսուրս չկա եւ հետեւաբար կարելի է այստեղ հանքավայր չկա։ Կարևոր հանքավայր չկա, իսկ այն որ այստեղ այսքան ինֆրաստրուկտուրա է սարքվել, այսքան խողովակներ են ուրեմն քաշվել, այնա ներքևը տեսնում ենք բազմաթիվ գծեր կան, ռոռոկման գծերի խողովակների, դրանք իրանք չի հետաքրքրում։ Այս զարմանալի կառավարման օրինակ, որը մի անգամ եւս ցույց է տալիս, թե ինչպիսի փնթի կառավարման հետ գործ ունենք մենք Հայաստանի Հանրապետությունում եւ ռեսուրսների վատման եւ ռեսուրսների եւ ֆինանսական ռեսուրսների վատման եւ նաեւ եվրոպական կառույցները, որոնք որ ըստ էության աշկ են փակում այս փնթի կառավարման վրա եւ շարունակում են նորից ֆինանսավորել այս տիպի անորակ կառավարման համակարգը։